ընդունել ենք եւս 18 զինծառայող վիրավոր, որը ընդհանուր առմամբ ունենք 30 հոգի վիրավոր ներկա դրությամբ, որոնց 5-ը գնահատվում է ծայրահեղ ծանր վիճակները, 4 ժամկետայինի վիճակն է ծայրահեղ ծանր եւ մեկ երկրապահ կամավորական միության անդամ։ 5 զինծառայողի վիճակը գնահատվում է որպես ծանր կայուն, մնացածի վիճակը միջին ծանրության եւ բավարարի մոտ։ Կոմայի մեջ քանիսն են գտնվում։ Կոմայի մեջ գտնվում է մեկ հոգի։ Հայկ Թորոսյանը։ Ոչ, Հայկ Թորոսյանի վիճակը ծանր է գնահատվում։ Ամբողջ ծավալում բոլոր աշխատանքները կազմակերպված են։ Իսկ նոր վիրավորներ չեն եղել այս օրերի ընթացքում, որոնք ընդունվել են։ Առայժմ ոչ։ Իսկ նոր վիրավորների սպասում են տեղափոխման։ Չեմ կարող ասել։ Պարոն Ասատուրյան, մահվան դեպքեր եղել են ընդունվելուց հետո հիվանդանոց։ Ոչ։ Ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներն ինչ վիրավորումներ ունեն։ Տարբեր տեսակի վիրավորումները, մարմնի տարբեր տեսակի վիրավորումները, հրազենային, բեկորային հիմնականում, վերջույթներ, որովային, կրծքավանդակ եւ գլուխ։ Մոտավորապես քանիսի վիրավորումներ այնպիսին, որ հետագայում կարող են շարունակել ծառայությունը։ Հիմնականում կարող են։ Իսկ առաջին լուրջ գրումները երբ կլինեն։ Առայժմ վաղ է դրա մասին խոսել, հնարավոր չի դա մասին։